Ես Արսիկ Զաքարյանն եմ, ապրում եմ Եղեգնաձորում, ապրում եմ տատիկիս, երկու եղբայրներիս և մայրիկիս հետ։ Ես սովորում եմ 3-րդ դասարանում։ Ես սիրում եմ խաղով զբաղվել, պարով զբաղվել եմ, դաշնումուր նվագելա զբաղվել։ Մաման տանը երբ չի լինում, ես եղբայրներիս ասում եմ, որ նստեք լսեք յանում, թե ես դաշնամուր եմ նվագում, դուք պետք է լսեք։ Ես պարել շատ եմ սիրում։ Ես երբ պարապունքներից գալիս եմ, ես սկսում եմ պատմել մայրիկիս, տատիկիս և երկու եղբայրներիս, որ նրանք էլ իմանան, թե ես ինչ պարել եմ սովորել, ինչ եմ ունեցել իմ այսօրվա պարից ու դաշնամուրից։ Իմ ախպերները ինձ շատ են պաշտպանում, քան ես իրենց։ Իրանք ճիշտ ապուճուր են, բայց ինձ պաշտպանում են։ Իմ մայրիկը շատ հոգատար է, բարի է ու գեղեցիկ է։ Ինքը ինձ շատ է սիրում, որովհետև ես իրենց տան միակ աղջիկն եմ։ Մայրիկը շատ համով ճաշ է պատրաստում, ու ես շատ եմ սիրում իրա ճաշերը։ Մեկ-մեկ, որ իմ սիրած ճաշերը չի պատրաստում, մենակ որունգ եմ ուտում։ Ես ամեն ինչ անում, որ մաման հաճախ այսինց թիրում ժպտա։ Շատ է կարոտում պապային ու ես նեղմում եմ, որ ինքը մեկ-մեկ որ լացում է, ես իրան ասում եմ, որ չլացի։ Պապան երկնքում մեզ անայում։ Պապան շատ բարի էր։ Պապաս գնաց, որ պատերազմին կռվի, երբ գնաց պապան մի քանի օր անցավ, հետո նորից զանգեցին մեկը, մամային ասեցին, որ պապան չկա։ Ես հավատում եմ, որ պապան ինձ տեսնում է երկնքից, ու ինձ պաշտպանում է։ Ես հիշում եմ, որ պապան ինչ-որ տեղից գալիս էր, ասում էր, տեսեք ձեզ ինչ եմ բերել, ամեն անգամ մի տեղից որ գալիս էր, մեզ համար բան էր բերում։ Օրինակ խաղալիք, ուտելիք, շորիկներ։ Պապայի մասին ես իմ արջուկի հետ եմ խոսում։
խոստում են, որ ես իրան շատ եմ կարետել, հարցում եմ իրեն, կուզենայիր, որ իմ պապան ստեղ լիներ, ինքը ասենք մտքի մեջ ասում էր, հա։ Ես որ գիշերները պարկում եմ քնելու, մտածում եմ իմ երազանքների մասին։ Ուզում եմ, որ հայրիկս գա, բոլորի հայրիկները գան։ Մամա սկսել է աշխատել պապայից հետո։ Մաման աշխատում է, որ մենք ոչ մի բանի կարիք չունենանք։ Մամա շատ է աշխատում, բայց ցույց չի տալիս, որ ինքը հոգնում է։ Իրան ասում է, որ աշխատանքից չես հոգնել։ Մաման էլ ասում է, հա, չեմ հոգնել, ու հետո ես գնում մի աջուր եմ բերում խմում, ասում է, ապրես աղջիկս։ Ախպերներս մեկ-մեկ չարեն, մեկ-մեկ բան, խելոք։ Սենց որ ջեղայն ասնում են ինձի, իրանց տեղ որանք վազվզում են, գարիս են սենց են ուղմում, չեն ֆոնում են։ Երբ որ խաղում ենք, ախպերներս իրար հետ հենց կռվում են, սենց բրըմ բաժանում եմ իրարից, սենց եմ անում ստոպ, ու քարանում եմ։ Ես աստված պապիկին հավատում եմ, երբ աղոտում եմ, ասում եմ, որ մայրիկս չէ հիվանդանում է, ես ուզում եմ, որ իմ եղբայրները միշտ իմ կողքին լինեն, ուզում եմ, որ տատիկս երբեք չէ հիվանդանա։ Ես մեկ հատ երազանք ունեմ, որ աստված պապիկը կատարի, ուզում եմ, որ խաղաղություն լինի։ Ես շատ եմ նարիս կապաղոտում։ Ես ուզեցա մասնակցել, որովհետև ես էլ կուզենայի, որ իմ եղբայրներն էլ ունենան նվերներ։ Ես ուզում եմ միած իրան արքայադստեր շորիկ ունենամ, ուզում եմ արքայադստեր փայտիկ ունենամ, որ կախարդանք անեմ, որ մաման էլ սիրում դառնամ։ Ես երեսկամից ուզում եմ, որ ես հանդիպեմ Մարիա Չանդիրյանին։ Ես ընտրել եմ նրան, որովհետև ես շատ հավանեցի նրա պարերը, սիրուն աղջիկա ու ժպտեր եսա, որ ինք հմանը եվի կասի, որ ինչ լավ աղջիկը, սենց վաներ կասի ու կգա, ինձ է տաթվում, որ Մարիային հանդիպեմ, կհասկանամ, որ աշխարում բոլոր երազանքները կկատարվեն, որ իրան գրկեն, ես իրան կասեմ, որ ես քեզ շատ է կարոտել ու ես շատ է ուզում քեզ տեսնել։ Բարև, սիրելի, ես կամ։ Ես Արուսիկն եմ, 8 տարեկան, ապրում եմ Եղեգնաձորում մայրիկիս, տատիկիս, եղբայրներիս հետ։ Իմ պապան Հերոսը ու ես հպարտեմ, որ իր աղջիկն եմ։ Ես շատ եմ նայում ձեր հաղորդումը ու ուզում եմ, որ իմ երազանքները կատարեք։ Ես երազում եմ տեսնել ամենասիրուն ու ամենալավ պարուհուն՝ Մարիա Չանդիրյանին։
ու ուզում եմ գոնե մի անգամ պարել իր հետ, Արուսիկից ես կամին։ Չավեսա, չէ, ինքը հիմա պատկերացում չունի ինչ օրա ունենալու, որ իր նամակը ես հիմա կարդում եմ, որ ես իրեն շատ եմ ուզվում, ոյ, որ ես էլ եմ սպասում ու ուզում եմ ամեն ինչ անեմ, որ իր համար շատ ուրախ, անմոռանալի հավես օր լինի, որ ինքը հավատա, որ երազանքները իրականում կատարվում են։ Ես ուզում եմ ուղղակի ինքը մի պահ այդ իրականությունից կտրվի, մի պահ ինքը իսկականից ուրախանա, ասենց լինում է, չէ, որ մարդը իսկական ուրախալիմ ժամանակը կորցնում է, չէ, ամեն ինչ կորցնում է, իր խնդիրները, ես շատ եմ ուզում, որ այսօր այդ ընտանիքում այդ լիաթոք ծիծաղը լսվի, որովհետև ինձ թվում է իրենք կարոտել են համենայն դեպս այդ ուրախությանը։ Մարիան, որ քո մասին իմանա կգա տեսնելի։ Հա, ինքը ամենասիրուն ու ամենաբարի պարուհինն է։ Ես իրեն շատ եմ հավանել։ Որ խնդրեմ ջուր կտաս ինձ։ Ha ha ha!
ջուր չես տալիս ինձ։ Հմ, տալիս է։ Դերի հետ գրքեր։ Եկել եմ քո մոտ։ Ուրախ ես։ Իմ սիրուն ա քո մազերը։ Ես սիրտի կտես ոնց ա խփում։ Ոչ ա խփում։ Շատ եմ սպասել։ Ես չգիտեի, որ դու կարայիր գայիր։ Ես էլ չգիտեի։ Ուխ, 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 ինչքան սիրուն ես դու, ինչքան լավն ես դու։ Ես որ նայում էի այս հաղորդումը, ես շատ էի ասում Երանի երեխեքին, որ լավ բաներ են ստանում, իրանց երազանքը կատարվում է։ Հիմա քո երազանքը կատարվում է։ Հա, իմն էլ։ Ուխ, մամաս ու տատիկս այնքան կուրախանան, որ տենան քեզ։ Հա, քո չափ։ Հա, թե դու ամենաշատն ես ուրախ։ Ես ամենաշատն եմ ուրախացել։ Գնանք իրանց ուրախացնենք։ Գնացինք դե ճարատուն, իրանք չգիտեն։ Դե գիտեն։ Չգիտեն։ Մարիա կորամ ու մայնգա։ Հա։ Մամ։ Իսկական քո ձևով գորա։ Մամ։ Դու դեռ ցած մամայի կանչում։ Հա։ Դե ոլ բարձր գորա։ Մամ։ Բարևս։ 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 Ճանը կկանալը։ Բարևս։ Եկեք, եկեք ձեզ էլ գրկեմ։ Արի ճուտիկ մեկ։ Չէ, դու ճուտիկ երեքն ես։ Ճուտիկ մեկ։ Տատիկ ջան, ձեզ էլ կայլա։ Բարևս։ Այնքան շատ ա ձեզ սպասել։ Ես էլ իրան։ Այսօր հատուկ եկել եմ Արուսիկիս համար, ձեզ հյուր, ուզում եմ ձեզ հյուր գամ, եթե կարելի է շփվեմ ձեզ հետ։ Իհարկե, համեցեք։ Արի։ Ինձ համար մեծ պատիվ է լինել ձեր տանը հյուր, ու այդ ամենափոքր բանն է առհասարակ, որ կարանք անենք ձեզ համար, ու ես վստահ եմ, որ Ջոտիկիս երազանքները սկսելու են իրականացվել, ինքը սկսելու է լիաթոք ուրախանալ։ Այսօրվա ինձ սկսած ես ուզում եմ, որ իր կյանքը ցենց հրաշքներով լինի, անսպասելի, լավ, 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 մեկը մեկի հետևից, ու որ դուք էլ այդ նույն վերապրումները ունենաք, զգաք ու ուրախություն լինի։ Ահա, շնորհակալ ենք շատ, անչափ, իրոք անակնկալ էր, շատ։ Այս երախոս ուրախությունը իմ համար, չգիտեմ, մի աշխարհ արժի, որ դուք ուրախացրեցիք իրա։ Իրոք այս 3 տարին մեր համար սարսափելի տարիներ են, կարելի ասել, տենց, որտեղ այն ուրախությունը չի եղել, այն ոչ մի բան չի եղել, այն որ սիրտ չունեինք ոչ մի բանի, ու էսի մի ուրիշ տեսակ ուրախություն է, չգիտեմ։ Անկեղծ եմ, որ չգիտեմ, այս պահին ինչ եմ զգում։ Շնորհակալ եմ ուղղակի։ Իրականում մենք բոլորս ոչ թե լավ բան ենք անում, որ դուք շնորհակալ եք մեզ, այլ մենք անում ենք ամենափոքր բանը, որ կարելի անել ձեր հանդեպ, ձեր նկատմամբ, ձեր ընտանիքներին, որովհետև ձեր շնորհիվ է, որ մենք այսօր կանք ու մենք այսօր ապրում ենք ու մենք այսօր թվում է անհոգ ենք, բայց դա ձեր շնորհիվ է, ձեր թանկ վճարած գինն է, որ մենք այսօր կարողանում ենք ինչ-որ լավ բաներ փորձել անել, ու այդ միշտ գնահատում է, իմացեք, մարդիկ այդ գնահատում են, մարդիկ իրանց ծրտում դա պահում են, մարդիկ այդ ամեն օր հիշում են։ Ինքը պայմանագրային զինծառայող էր, վայքի պոստերում էր, համայրամի ամիս չէր եկետում, ու պատերազմը սկսելուց իրանց ասեցին, որ պետքա գնան արդեն առաջնագից, վայքի պոստերից հենց իջացրել են ու ուզեցել են տանեն, բայց ինքը որոշեց, որ պետք է գա տուն, երեխեքին տեսնի, նոր գնա, եկավ տուն, հաց կերավ, լողացավ, երեխեքին գրկեց, ասի մի գնա, ասեց, չեմ կարա չգնամ, ոնց կարամ չգնամ, որ ես չգնամ, այն մեկը չգնա, բա ոնց ա լինելու, պետք է գնամ, գնում եմ, բայց չգիտեմ ուր ու ինչ կլինի, խնդրում եմ երեխեքիս լավ կպահես, լավ կնայեք, գրկեց մեզ, ասեց, ձեր մեջքը պինդ կպահեք, ու չգիտեմ, ընենց էր շտապում, ընենց արագ-արագ աստիճաներով վազում էր, որ գնար, որ հրաժեշտ տար մեզ ու գնար,
սարսափելի էր, մի խոսքով չգիտեմ, այս 3 տարին որ նոր սկսել ես մի քիչ ապրես հանունքո երեխեքի, որտեղ իրանք շատ էին եղում, որ ես լացում էի կամ տխուր էի լինում, մամա մի լացի, զգում էի, որ երեխեքիս հոգեբանության վրա ոնց որ ազդի այդ ամեն ինչը, այն որ ուժերս հավաքեցի, սկսեցի պայքարել, ապրել հանուն երեխեքից։ Շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր օգնել են, աջակցել են, դուրս են հանել մեզ այս վիճակից։ Շնորհակալ եմ այս հաղորդմանը նույնպես, որ այս էլ մի ուրիշ ուրախություն էր, երեխուս համար անսպասելի էր։ Նայնե ջան, ես ուզում եմ ասել, որ կան լավ մարդիկ, ովքեր որ ձեր կողքին կանգնած են, եւ տիկին Ռոզա Ծառուկյանի կողմից դուք նամակ ունեք։ Ես կուզեմ հիմա մի հատ դուք ընթերցեք ու հետո միասին սրճենք, հա՞։ Մեծ երախտագիտությամբ եմ նամակ գրում հերոսի ընտանիքին։ Ինձ համար շատ հուզիչ է, որ այսօր ես կամի խումբը ձեր ընտանիքում է։ Ի սրտեք ամենում եմ, որ այսօրվանից սկսված ձեր ընտանիքում միայն երջանիկ առիթներ լինեն։ Ուզում եմ իմ ուշադրությամբ թեթևացնել ձեր հոգսը և իրականացնել այն ցանկություններն ու երազանքները, որ ունեք։ Սնունդ տնտեսական ապրանքներ և փոքրիկների հագուստ եմ ուղարկում, ինչպես նաև Արուսիկին իր երազած վարդագույն շքեղ զգեստն ու շատ-շատ մեծ փափուկ արջուկը։ Նաև գիտեմ, որ դուք Նարինե ջան երազում եք ունենալ մատնահարդարման սեղան և պարագաներ, ձեզ գումար եմ ուղարկում, որպեսզի գնեք ամենը, ինչը որ անհրաժեշտ է։ Աստված ձեզ պահապան։ Սիրով, Ռոզա Ծառուկյան։ Անչափ շնորհակալ եմ տիկին Ռոզա ձեզ, ձեր կազմակերպած հաղորդաշարին, չգիտեմ, խոսքեր չեմ կարում գտնեմ երախտագիտությունս հայտնելու։ Անչափ շնորհակալ եմ ձեզ։ Շորիկը։ Գիտեի երազել, բայց արդեն երազ չէր ու ես ուրախացա, որ դու եկար ու իմ երազանք կատարվեց, ես ունեցա իմ երազած արջուկը և շորիկը։
Դեն ես քեզ։ Դրա համար էիր սկզբում լուրջ, քեզ թվում էր երազա։ Հա։ Ուզում է վախենում էիր արթնանայր։ Հա։ Լավ է Արուսիկ։ Դե օգտվեք, ինչով հյուրասիրեմ ձեզ։ Վիճակը, այ մամա ջան։ Արուսիկ, մի հատ փոքր նվեր ես ունեմ քո համար։ Կարո՞ս կուշակես ինչա։ Չէ։ Սենց որ հիմա սա գալու եմ, քո նկարները տեսա, մտածեցի, ախր ինչ անեմ ես էլ քո համար, որ դու ինձ միշտ հիշես։ Ու հասկանաս, որ ես քո մեծ ընկերն եմ ու քո կողքին եմ, եթե օգնության կարիք ունենաս, մեծ ընկերոջ, մեծ քուրիկի կարիք ունենաս, ու հասկացա, որ ես քեզ ուզում եմ նվիրեմ հայր մերը, ոնց ես ունեմ, որ միշտ իմ վրայա չեմ հանում, նույնիսկ քեզ եմ բերել։ Սյո, ես ու դու նույնից ունեցանք, լավա։ Դե լավա։ Ուսին սիրուն աղջիկա։ Բացվեցինք 1 2 3 4 անիդ գնա մեջտեղ։ Երբ որ բացում են գնում ես մեջտեղ։ Բարև ձեզ։ Տեսեք ինչ պրինցեսա եկել։ Ուրախ ենք շատ։ Գերավար ջան, ձեր մասը այնքան լսեցի, ձեզ արդեն սիրում եմ։ Մենք էլ ձեզ ենք շատ սիրում, իմ Արուսիկը իրականում ձեր մասին շատ-շատ է խոսում։ Մենք բոլորս շատ սիրում ենք ձեր արվեստը ու Արուսիկի երազանքն է իրականում եղել ու ձեզ շատ-շատ շնորհակալ ենք, որ եկել եք մեր Արուսիկին հյուր, մեզ հյուր ու մեր Արուսիկի երազանքը իրագործել եք։ Մենք շատ սպասում ենք ձեզ։ Կարող ենք բարել ձեզ համար։ Հա, հա, բարակ տեսնեք Արուսիկը։ Այո, Արուսիկ ինձ պատմեց, որ բաչատայ ապարում, մի քիչ ցույց տվեց, ես զարմացած եմ, ոնց կարա, այսքան պուճուր երեխան, այդքան լավ բարի։ Молодец! Մենք էլ ապրենք։ Ահա, մենք եկեք։ Ուտո։
Այդտեն։ Ապե։ Առաջ։ Կաֆե։ Առաջ մտում։ Շնորհ են բարո։ Էսպես։ Ամեն դասին գալուց պետք է սենց գակնենց, ոնց որ դուք եկել եք համերգի արդեն, դուք մեծ պարուհի եք, բոլորը ձեզ ծափարում են։ Ես միշտ փոքր ժամանակ, երբ որ պարում էի, պատկերացնում էի իմ հետևորդներին, հեռուստադիտողներին, պատկերացնում էի, որ ես բեմում եմ, սիրուն շորով եմ, բայց ես փորձի շորով էի այդ ժամանակ, ու երբ որ շատ ես պատկերացնում, շատ ես երազում այդ ամբողջը իրականանում, հա՞։ Ոնց էր քո համար, սպասում էիր, որ ես մի օր կլինեմ քո պարիտեղը։ Հա, ես շատ էի սպասում, որ դու մի օր կլիներ իմ պարիտեղը։ Քեզ տեսնելը ինչ լավ պատիվ է։ Ոայ, ուտեմ քեզ։ Արի դե։ Ինձ համար էլա պատիվ արի։ Սենցելի երջանիկ է եղել, որ ես ու պապան, մաման ինչ որ մի սրճարան էին գնացել, իմ համար բան ենք, իմ ծնունդի համար ինչ-որ շորեր ենք առնում, վերջում գնացինք շրջարան, ուրախացանք, այն մյուս օրն էլ եղավ իմ ծնունդը, մենք շատ ուրախացանք։ Հա։ Հա։ Պապան ինձ ասում էր միշտ, որ ով նեղացնի քեզ, դու ինձ ասա, ես ամեն ինչ կանեմ, որ դու չտխրես։ Հա։ Հա։ Գիտես չէ, դու հիմա եկար, ասես քո պապան քեզ լսում է, գիտես չէ։ Հա, պապան ինձ լսում է երկնքում ու տեսնում է, որ ես շատ երջանիկ եմ ապրում։ Պատկերացնում ես, որ այսօր պապան տեսնի ու հասկանա, թե որ իր աղջիկը երազանքը կատարվում է։ Ինչով կամի աչա ձեր մոտ։ Ոնց որ նավինը վրանն է։ Ես տեսել եմ ինքն ուրիշ վրա այսպես ձեռները բացում են։ Ինչ են անում դե ձեռները բացում։ Հա, այն քանի որ գալիս է։ Սենց գալիս է, իրանք էլ սենց։ Բացում են, հովանում են։ Այդ տենց։ Տենց ռոմանտիկ ես։ Տղեն ապրնում ձեռը։ Տղեն ապրնում, աղջիկա ձեռը, բայց աղջիկ ինչ անում։ Աղջիկը ընդամենը բացում է։ Ընդամենը բացում է, աչքերը ինչ է խոսում։ Անգլերեն է չի ասում։ Հա, լավ է, դի հետո, հետո։ Դնավ նստել ես։ Հա, դու նստել ես։ Չա, ես չեմ նստել, բայց կինոն տեսել եմ։ Հա, բայց ուզում ես չէ նստես։ Հա։ Դե վսյո կնստես ինձ ամեն օր, հա։ Մեծանան կնստես։ Հա, մի քիչ լա պտի մեծանաս։ Այսքան եմ հլա։ Հա, այսքան ես, ճիշտ է։ Ես գիտես, որ մեծանամ հայտնի մարդ կդառնամ, ու մամային փող կտամ, լիքը բրաբուսներ կառնեմ։ Հետո աղբներիս համար յաշի կառնեմ, Mercedes կառնեմ, BMW կառնեմ։ Այդքան ավտոն ի՞նչ է կարող 4 հոգու։ Տատիկի համար մի զույգ նասկի, մի զույգ տապաշկ։ Ինչու՞ է տատիկին տապաշկա։ Տատին ավտոն ի՞նչ անելու։ Այդ մնացածը մամա դյաշիկներ ա գշեր։ Հա, տատին։ Ինձ ի՞նչ պատասխան։ Չէ, բայց այ տատի գոնե հեծո արելի։ Հեծանի, գոնե հեծանի։ Հա։ Հա։ Պապան, որ հիմա լիներ, հիմա պապոն փող կաշատեր, պապոն ես կպահեր, մաման էլ հետը։ Հա։ Հիմա մենակ մաման է ամբողջը անում։ Հա։ Բայց լավ է անում։ Հա, լավ է։ Մոլոդեց է դա։ Լավ է, չէ՞։ Հա։ Այս մոլոդեց մաման չէ, որ այդքան անում, դու պետքա շատ շնորհակալ ջուտիկ մեծանաս քո մամայի համար, որովհետև քո մաման տես ասում ես աշխատում ա, ձեզ պահում ա, ամեն ինչ անում ա, չէ՞, քո համար, ամեն ամեն ինչ։ Այդ նշանակում որ դու մի քիչ մեծանաս, այդ ամբողջ ավելի շատ իր համար պետք է անես, չէ՞, իր տատիկի համար, ճիշտ է։ Հա։ Ուտենք իրար հետ։ Ուտենք։ Ինչ տնեմ քո համար։ Հա։ Ինչ լավ տնական, ամեն ինչ, ոնց որ մեր տանանին եմ այդքան հավես պատրաստել, հերիք, հա, մի հատ էլ ինձ դնեմ, հա, այս ջուրս թափվեց, հա, դե լավ ոչ ինչ։ Համովա։ Ուհ։ Շատ։ Ուհ։ Ու դե ես էլ փորձեմ։ Դու տոլմա պատրաստել գիտես։ Հենց տոլմա։ Հա։ Ոնց ես մտածում գիտեմ։
Ինչի՞։ Ինչ ես մտածում, չգիտեմ, ես էլ վատ տեսք ունեմ, հա։ Չէ, ավագ ինձ թված, չգիտեմ։ Քեզ չթված, չգիտեմ։ Դու գիտես։ Հա։ Դե ոչինչ, պետք է։ Ես երեխա եմ հələ։ Հա, ես պետք է իմանայի, բայց։ Ահա։ Մամայից սովորի։ Հա։ Ոնց ասես, որ գնամ Երևան, առաջի բանը այդ անեմ, ըլ ինչ անեմ։ Երեխեքիդ որ մեծանաս։ Հա։ Իրանց է սովորացնես։ Հա, մատ երեխա ունենամ հետո, հա։ Հա, վսյո։ Հետաքրքիր օրեր այսօր։ Հա։ Գիտես ինչն էր հետաքրքիր։ Որ ես չէի պատկերացնում, որ դու կգայիդ։ Ուզում էի գայել, բայց չէի պատկերացնում։ Որ կգամ։ Հա։ Երեկ մի սովորական աղջիկ էի, հիմա դարձա սիրուն գեղեցիկ աղջիկ։ Դու երեկ էլ էիր, բայց գեղեցիկ։ Այսօր ուղղակի պրինցեսա դարար, հա։ Պրինցեսայի շորով, թագով, վզնոցով, նոր շորերով, հա։ Մայրը դուք ինձ հավանեցի։ Ոնց ես մտածում, ես քեզ հավանեցի։ Հա։ Շատ, շատ, ես քեզ շատ հավանեցի, ես քեզ շատ սիրեցի։ Ես մեն փոքր ժամանակ քո նման տենց այսենց եմ եղել, գիտես։ Հա։ Չգիտեիր։ Մարիա, ես շատ ուրախ եմ, որ մաման այսօր գոնը մեկ անգամ ժպտաց։ Ինքը որ տեսավ մեզ, շատ ժպտաց։ Ինքը որ պապայից հետո ոչ մի անգամ չէ ժպտաց, էլ ասենց։ Մամայինք արդեն հենա, երևում են մեզ են սպասում։ Jesus, Jesus, եկա։ Սպասենք թագուհուն։ Ինքլա հաջողանելու պահը, գիտես չէ։ Չես սիրում չէ հաջողներ։ Չէ։ Բայց ես քեզ լավ բաներ պետք է ասեմ հիմա, որոնք դու հիշելու ես, կարևոր բաներ եմ ասելու, հա։ Ու հենց այնց ուզենաս ուրախանաս կամ տխուր լինես, դրանք հիշի, հա։ Առաջինն է, որ Աստված Պապիկը քո երազանքները կատարելու է։ Դու լիքը սիրուն օրեր ես ունենալու։ Այն որ դու մտածում ես, որ դու պրինցես ես, այդ ճիշտ է։ Որ հանկարծ գնաս են չէ, չհավատաս ոչ մեկին։ Ու մեկ էլ ամեն ինչ կանես, որ քո papայի պատիվը այո բարձր պահես, ու ամեն ինչ կանես, որ քո մամային օգնական լինես։ Ու ինչ ուզում ա լինի, ոնց ուզում ա լինի, հայր մերը կասես, ու ամեն ինչ քո սրտով կլինի, ու լավ կլինի, հա։ Տխրել ես։ Չէ, տխրեմ, ճիշտ ես արել։ Դե գրկեմ ու գնանք։ Պուտս, կկարոտ եմ քեզ, աղջի։ Ինձ հիշելու ես դու։ Քեզ մորանալ կլինի, աղջի ջան։ Չի լինի, իհարկե հիշելու եմ։ Ես էլ քեզ եմ հիշելու։ Վսյո։ Ավոտ է լինք։ Այդ թիկը ես եկա։ Եկանք, հասանք։ Բարի։ Լավ է։ Լավ անցա։ Հա։ Հա։ Ուղի տատիկ ինչ ես գրկում։ Այ։ Որդ լավ անցա։ Հա։ Գոհ ես։ Հա։ Չէ։
շատ մեծ պատիվ էր ճուտիս հետ այսքան լավ որ ունենալը, այսքան սիրուն մանգալը, խոսալը, թիթիզանալը։ Իրականում իր փայլուն աչքերը իմ համար ամեն ինչ են։ Իսկ ձեզ ուզում եմ մաղթեմ իրականում Աստծո օրհնությունը, թող Աստծո ձեռքը ձեզ պահապան լինի, ձեզ պաշտպան լինի, ձեր տղերքին, ձեր աղջկան։ Ուզում եմ, որ երբեք չմոռանաք ով եք, չմոռանաք, որ ձեր գինը, ձեր նշանակությունը, ձեր կարևորությունը մեր երկրում մարդիկ գնահատում են։ Ու մենք ձեզ շատ շնորհակալ ենք, շատ-շատ շնորհակալ ենք, անգնահատելի հերոսի մամա կամ կին կոչումը։ Դժվար է, բայց շնորհակալություն, որ մեզ չեք անտեսում, մեզ հետ եք, ամեն կերպ շատ-շատ շնորհակալություն տիկին Ծառուկյանին, շատ մերսի, շատ։ Թող Աստված ձեզ շատ օրհնի, ես ձեզ համբերություն եմ մաղթում։ Մամա ջան, դուք հերոս եք բաբշե, երեխեն պատմում էր, նենց բաներ էր պատմում, տատիկ ջան։ Մենք ենք շատ շնորհակալ, շատ։ Թող Աստված ձեզ համբերություն տա, ճուտոս։ Այ հիմա կգնաս կհանգստանաս, չէ, լիքը էմոցիաներով որ ես ունեցել, չէ։ Դե վսյո, տղուկներ, ձեզ էլ հաջող, հանդու համաչում ես, չէ, դու էլ չես համաչում։ Բարև ես։ Այսօրվան շատ-շատ ենք սպասել իրականում, հենց իմանցա պիտի գայի, գագներ, որ անընդհատ ինձ ասում էր, լավ դե, լավ դե, քեզ պինդ կպահես, լավ դե, քեզ ուժեղ կպահես, ու անընդհատ տրամադրվում էի, սպասում էի, ինչ մարդիկ են լինելու, ոնց են ինձ դիմավորելու, ինչ կարամ ես իրենց համար անեմ, ու իրականում սպասվածից ավելին ինձ թվում է իմ համար էմոցիաներով, չէ՞ ճուտես, մենք վերապրեցինք, ունեցանք շատ, շատ լավոր։ Ինք էլ ենք ուրախ, շնորհակալ ենք։ Հուսով եմ էլի կհանդիպենք։ Հուսով ենք կհանդիպենք, ձեզ համար էլ բախտավորություն, շատ շատ։ Ես այսօր էլ երբեք չեմ մոռանա։ Ես գոնձիս, պուտես, թողդիքը սենց լավ որ էր ունենաս, հա։ Պայմանավորվեցինք, որ մի ժպտաս, ուրախ լինես, են խոստումները, որ մամայի տատիկի համար ասել ես, անես։ Հա։ Բար երեկո, Մարիա։ Ողջույն, Տեր Սմբատ։ Նախ ուզում եմ իմանալ, թե ինչպես է իրեն զգում այս գեղեցիկ լուսավոր կենսախին աղջիկը այս ոչ սովորական, ոչ հեշտ օրվա վերջում։ Ես զգում եմ իրականում պիտանի։ Շատ ինձ թվում է կյանքի ամենակարևոր, ամենամեծ գործառույթը մարդու, որն է, որ կարողանաս պիտանի լինես, չէ, այլ մարդու։ Նամանավանդ, եթե դիմացինդ երեխա է, որտեղ Աստվածաշունչը ասում է, չէ, որ երեխաներին մի լավ բան անեք, ինձ եք անում, ու այդ ամբողջ էմոցիաները, երեխայի վերապրումները տեսնելը, այդ տանը լինելը, մայրիկի հետ զրույցը ամբողջ օրը, ինձ թվում է խոսքերով հնարավոր չի ուղղակի նկարագրել, թե ինչ հոգեվիճակ է ապահովում, բայց այս ամենը ես կանվանեմ երջանկություն իրականում։ Հարուսիկի մայրը ասում էր, որ հոր մահվանից հետո առաջին ուրախությունն է իրենց ընտանիքի համար։ Ինչպես եք ձեզ զգում ընտանիքը ուրախացնողի դերում։ Ինձ համար դա
զարմանալի եւ մեծ պատիվ էր, եթե անկեղծ, որովհետեւ լսել նման արտահայտություն քո մասին կամ օգնության վերաբերյալ ու այնպիսի սրտի թրթիրով էին իրենք խոսում, ու երբ որ ես տեսնում եմ, որ Արուսիկի մայրիկի աչքերում մի քիչ ուրախություն հայտնվեց, իսկ աղջիկը իրականում ուրախությունից ցնծում էր, Արուսիկս շատ իրականում շատ կենսախինդ աղջիկ է, ու երբ որ ես այդ ուրախությունը տեսա, հասկացա, ինչքան մեկ-մեկ մենք չենք հասկանում, որ մեր ինչ-որ քայլով կամ խոսքով կամ գրկելով կամ սիրելով կարանք մարդու հոգին, չեմ ասի բուժենք, բայց գոնե ապրումակցենք, գոնե մտնոլորտը փոխենք։ Ինչ է նշանակում ձեզ համար, որ ես կամից ձեզ զանգահարեցին եւ ասացին, որ հերոսի դուստրը ուզում է ձեզ տեսնել։ Նախ եւ առաջ, որ զանգը եկավ, ես շատ ուրախացա, որ կարողանալու եմ ինչ-որ մարդու ուրախացնել, հա։ Բայց երբ որ իմացա, որ հերոսի դստեր մասին է խոսքը, շատ ավելի պատասխանատվություն, պարտավորվածություն, որովհետեւ ես գործ ունեմ երեխայի հետ, ով անցել է շատ մեծ դժվարությամբ եւ նույնպես իր ընտանիքի հետ, եւ այնտեղ պետք է շատ նրբազգաց, նրբանկատ լինել։ Հետո երբ որ ուղարկեցին հոլովակները, թե ինչպես է խոսում իր երազանքի մասին Արուսիկս, այսինքն իր երազանքներ, որ լինի խաղաղություն, որ իր հայրիկը տուն գա, եւ անմիջապես դրանից տոսմեր, որ իր երազանքն է հանդիպել ինձ, այդտեղ ուղղակի սիրտս կտոր-կտոր եղավ, որովհետեւ ես հասկանում եմ, երբ որ ես գնամ ու իր երազանքը կատարվի, ինքը հավատալու է երազանքների իրականանալուն։ Մեր հաղորդումների ընթացքում մենք փաստում ենք, որ երեխաների ընտրությունը պատահական չէր։ Արդյոք ինչ-որ նմանություն տեսա՞ք Արուսիկ եւ ձեր միջեւ։ Աստված ասում է, ամեն ժամանակ ուրախ եղեք։ Դա չի նշանակում, որ լավ ժամանակ ուրախ եղեք, դա նշանակում է, ամեն ժամանակ ուրախ եղեք, ու Արուսիկս առանց միգուցե այդ խոսքը իմանալու, ինքը ընտրում էր ուրախ լինելը, ինքը ընտրում էր փոքր բաներից գոհանալը, շնորհակալ լինելը, ու այդ առումով շատ նման էր ինձ։ Ամենահուզիչ պահը որն էր ընտանիքի հետ հանդիպման ընթացքում։ Երկու պահ կարանց տեսնեմ, որ շատ-շատ եմ հուզվել, դա հենց առաջին հանդիպումն էր իրական Մարուսիկին, երբ որ ես տեսնում էի ինքը ինչ լարվածությամբ էր ջուրը լցնում, հավաքում, ու մտածում էր, որ երբեք ինձ չի տեսնի, որովհետև ես հաստատ զբաղված կլինեմ, չեմ հասնի այնտեղ։ Այդ պահը, գիտեք, այնքան նուրբ պահ է, որ ինչի էր մարդը համարում, որ ես ինչ-որ բան եմ ինձ ներկայացնում, որ ժամանակ չունեմ, որ կարողանամ գնամ ընդամենը ու մի հատ գրկեմ։ Այդ պահ այնքան նուրբ պահ է, որ մտածում ես ինչի, չէ՞։ Ու երբ որ իրան առաջին անգամ տեսա, ինքը տես դողալով, լացելով գրկել է, բայց չի թողնում, սիրտը այնքան ուժեղ էր իր խփում, որ ես դա զգում էի, ինձ համար էր շատ հուզիչ պահեր, ու ես էլ չէի կարողանում հավաքվել, ու հետո երբ որ տատիկը տեսավ ինձ սկսեց լացել, ես հասկացա, թե ինչքան կարևոր էր Արուսիկի համար այդ հանդիպումը եւ այդ տան համար, գիտեք ինչա, ուշադրությունը, որ իրենք կարևոր են, իրենք գնահատված զգան իրենց։ Ես իմ մեջ ունեմ որոշում, որ Արուսիկիս կյանքի լավ եւ վատ, դժվար ու հեշտ օրերին իր կողքին լինեմ մեծ քրոջպես, ու եթե ինքը ինչ-որ բանի կարիք ունենա որպես խորհուրդ, որպես օրինակ կամ ինչ-որ կերպ ես կարողանամ աջակից լինեմ, որ իր կյանքը ճանապարհը մի փոքր հեշտանա, ես ինձից հնարավոր ամեն ինչ կանեմ դրա համար։ Ինչպես որ դուք ասացիք, մեր Տեր Հիսուս Քրիստոս ասում է, եթե այս փոքրիկին իմ անունով մեկ բաժակ ջուր էլ տաս, Աստծո արքայության մեջ քո տեղը կունենաս։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերքինս եւ հերքրի, ըս հաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողումք մերոց պարտապանած,
եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարը, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, հուր ճշմարիտ Քրիստոս, ըս հուր սիրոքո զոր արկեր հերկիր, որ բոքիա հանցն Մարիա աղնույսքո, սիրելս քեզ միայն եւ առնելս կամս քո, եւ փառավորելս քեզ ընդհոր եւ ընդհոգույց սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։